Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանն առաջին անգամ իրականացրել է քաղաքացիների ընդունելություն։ Ասլանյանը նշել է, որ թեև սա առաջին ընդունելությունն էր պաշտոնաբարման առաջին օրվանից, բազմաթիվ քաղաքացիներ մի շարք հարցերով արդեն իրեն դիմել են։ Այս անգամ ինչ հարցերի լուծումներ են ակնկալում վանաձորցիները, պարզել է Հերմինե Յավրյանը։ Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանն անցկացրեց քաղաքացիների առաջին պաշտոնական ընդունելությունը։ Հերթագրված 36 անձանցից ընդունելությանը ներկայացել էին 29-ը։ Համայնքի ղեկավարի հետ հանդիպման եկած, սակայն ցուցակում չընդգրկված քաղաքացիները եւս համայնքի ղեկավարի կողմից չմերժվեցին։ Ընդունելությանը ներկային ոչ միայն քաղաքապետարանի բաժինների ղեկավարները կամ ներկայացուցիչները, այլ նաեւ Վանաձորի զբաղվածության տարածքային կենտրոնի ղեկավարը։ Քաղաքացիների խնդիրները հիմնականում վերաբերում էին սեփականության վերականգնման, հողերի տրամադրման, քաղաքացիա իրավական հարցերին, ինչպես նաեւ կոմունալ սպասարկման հետ կապված դժվարություններին։ Որոշ քաղաքացիներ բարձրացրին իրենց թաղամասում գիշերային լուսավորության վերականգնման, թափառող կենդանիների վնասազերծման հարցեր, մյուսները ներկայացան անձնական խնդիրներով, մասնավորապես աշխատանքի տեղավորման և սոցիալական աջակցություն ստանալու խնդրանքով։ Այն քաղաքացիներին, որոնց խնդիրները քաղաքապետի իրավասության ներքո էին, Մամիկոն Ասլանյանը տվեց սպառիչ պատասխաններ, իսկ բաժինների ղեկավարներին համապատասխան հանձնարարականներ և ցուցումներ, մյուսներին ուղղորդեց լիազորված մարմինների մոտ։ Աշխատանքի խնդրով դիմաց քաղաքացիներին հնարավոր աշխատատեղեր առաջարկեց Վանաձորի զբաղվածության տարածքային կենտրոնի ղեկավար Արա Արաքելյանը, իսկ նրանք, ովքեր ցանկացան դիմել նշված աշխատատեղերի համար, առաջարկվեց ինքնակենսագրականները ներկայացնել քաղաքապետարան։ Մամիկոն Ասլանյանը նշեց, որ թեև կառավարությունը որդեգրել է աշխատակազմի նվազեցման միջոցով ծառայությունների օպտիմալացման քաղաքականություն, այնուամենայնիվ ստեղծվում է կադրերի բանկ, որի բազայից կադրեր կընտրվեն թափուր հաստիկների առկայության դեպքում։ Ծննդի կամ վարելապայտի տեսքով աջակցության համար դիմաց քաղաքացիներին եւս դրական պատասխան եղավ, նրանք ներկայացրին դիմումներ։ Մի լուսավորության հարցն է, ես խնդրել եմ, որ փողոցը լուսավորի, 15 տարի ավել է փողոցում լուս չկա։ Ասեցին, որ ամեն ինչ կձգտենք, ամեն ինչ կանենք, ֆինանսի ներման դեպքում, նորից ֆինանսի ներման դեպքում, դե ֆինանսն էլ տարին վերջանում է, այս տարի ես գիտեմ, որ տարվա վերջա ֆինանս չի լի, բայց տարվա սկիզբ էլ գոյություն ունի, ինպես որ գոհ ենք, եթե անեն։ Լուսավորությունը մինչև կոտեջները, այդ ամեն ինչ առած է, մենում եմ միացնեմ, որ լուսավորությունը լի գոնե, այդ խոս տվեցին, որ կանենք, շուտով լուսավորություն է կլի, ձմերը, որ անցկենա, այդ ասֆալտապատում է, այդ բանը։ Աշխատանքի հետ կապված ավելի շատ ոնց որ անձնական խնդրանքեր, քան առողջապահության բաժնի հետ ինքը որ միասին։ Ուղղակի խնդրել եմ, որ վերականգնվեմ, նախկինում բուժքույր եմ աշխատել, հիմա մայրապետ եմ, 20 տարի, այսինքն։ Վերաբերմունքը շատ լավ, պատասխանը հուսադրող, բայց արդյունքը ցույց կտա։ Բարելափայտով մեկ է մի քիչ ուտելիքի բանը, որ երեխեքը ուտելիք ունենա։ Ես շատ շնորհակալ եմ Մամիկոն Ասլանյանից, որ ինձ ասավ, որ կօգնեմ ես քեզ։ Բարելիքի մեկ էլ ասեք երեխեքի, որ արցակուրներ ընտանեն լինեմ, սնդաբութերքը ոնց որ յոլա տանեմ էլի, ասավ կլինի, ասավ դիմում կրենք, ձեր լրացեք, իրազմուտ լավ կլինի էլի, ես հույս ունեմ էլի, այս սկզբից էլ ժողովրդի մեջ ինքը եկել ա, որ խոսացել, ես այն շատ գոհ եմ, ես գիտեմ, որ մեր հույսերը կարդարած, մեր Վանաձորը կծաղկի, ես էլ աշխատանք կունենամ, ասեն չեմ գա էլի անդադ։ Ամփոփելով քաղաքացիների առաջին ընդունելությունը, համայնքի ղեկավարը այն արդյունավետ որակեց։ Նախ նշեց, որ խնդիրները դեռ քարոզարշավից իրեն ծանոթ էին, ապա դրանք բաժանեց 3 ոլորտների՝ սոցիալական, աշխատանքի տեղավորման և ընթացիկ խնդիրների։ Նախ ասեմ, որ սա պաշտոնապես իմ առաջի քաղաքացիների ընդունելությունն էր, բնականաբար առաջին մարտիկ չէին, որ իմ մոտ ընդունելության էին գալիս և քաղաքապետարան եղած էս մտած հենց առաջին օրվանից ես արդեն իսկ հարյուրավոր քաղաքացիների ընդունել եմ, բայց որպես պաշտոնական քաղաքացիների ընդունելության օր սա առաջին անգամն էր, բնականաբար հարցերի հիմնական պրիզման ինձ ծանոթ էր, հետևաբար նաև իր պատասխանները նկատի ունենալով եմ ասում ծանոթ էին հարցերը, կային հարցեր, կային քաղաքացիներ, որոնք նաև մեր իրավասությունների շրջանակում չէին, հիմնականում անձնական ոլորտի հարցեր էին, մարդիկ կային հողի հետ կապված խնդիրներին, ճարտարապետության հետ կապված, մարդկանց մի մեծ խումբ վարելիքի և նյութական օգնության կարիք ուներ, ու բնականաբար բոլոր հարցերին որոշակիորեն պատասխաններ տվեցին, հարցեր կային, որոնք հետ տեղում լուծումներ ստացան,
կարծում եմ շարունակական կլինեն եւ քանի որ երկար ժամանակ չի անցել հնդրաշավից հարցերի մեծ մասին գրեթե ավելի քան ծանոթ էի որպես պաշտոնական ընդունելության օր կարող եմ համարել որ արդյունավետ էր Անդրադառնալով տարեվերջին քաղաքապետարանի միջոցների սղությանը եւ քաղաքացիների սոցիալական աջակցություն ստանալու ակնկալիքներին քաղաքապետը նշեց որ կարելի հնարավոր է քաղաքացիներին որոշակի օժանդակություն տրամադրելու համար Անկեղծ ասած միջոցները շատ սուղ են տարվա այս ժամանակաշրջանի համար բայց գտնենք որոշակի եղանակներով նաև անձնական կապեր օգտագործելու միջոցով կաշխատեն քաղաքացիներին գոնե որոշակի օժանդակություն ցուցաբերենք մանավանդ ծմերը կարծես թե այս տարի շուտ եկավ Էրմինե Յավրյան Արեն Ավաքյան մոլորակ Շնորհակալ ենք թողարկում այս հատվածում ներկայացնում ենք հատուկ տեսանյութ Ստեփանավան քաղաքից, որտեղ Սարգիս Գոքորյանն անդրադառնում է կատարված աշխատանքներին։ Հասկային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի ներդրումներն ու համայնքի խնդիրների լուծման ուղղությունը, կատարված միջնորդությունները ամփոփված են մեկ տեսաշարում։ Կրթության ոլորտը շարունակում է մնալ Կարապետյանների ընտանիքի ուշադրության կենտրոնում, այդպես է տարիներ շարունակ, այդպես կլինի մշտապես։ Ընտանիքը մեծ ուշադրություն է դարձնում նոր մանկապարտեզների կառուցմանը եւս, այդ թվում Ստեփանավան քաղաքում։ Հարմարավետ ու գերժամանակակից մանկապարտեզների կառուցումը ընտանիքի համոզմամբ առաջին հերթին հնարավորություն կտա երեխաներին հաղթահարել թերարժեքության բարդությունները, որոնց առաջացման պատճառները ծնունդն առնում վատ պայմաններում։ Երեխաների հարմարավետությունն ու նրանց համար ստեղծված պայմանները վերջիններիս ավելի ինքնավստահ են դարձնում։ Բացի այս ամենը, Կարապետյանների ընտանիքի կողմից ստեղծված պայմանները հնարավորություն են տալիս համայնքապետարաններին նոր պայմաններում ապահովել երեխաների դաստիարակչական և ուսումնական բարձրորակ մոտեցում։ Ուրախ եմ Ազի ջան, իհարկե շատ, որ բալիկները գնան, ինչ որ բան տեսնեն ու սովորեն, знание, конечно, ինչքան մի քիչ цивилизация, чтобы люди поднимались, дети учились։ Երեխաները ավելի կազդուրված կլինեն, ավելի ծնողները շահագրգռված կլինեն նոր երեխա ունենալու։ Դե դա խափի բնակիչների համար շատ նորմալ է։ Անդեղից երկար ճանապարհ չեն գնա, մոտիկ կտանեն իրանց տարածքում։ Շատ լավ է, Ապրիլ Կարապետյանը, ես շատ իրան սիրեմ, հարգում եմ, սաղ, ով իրան նման բարեգործություն կանի, ոչ մեկը։ Ստեփանավանցիները ոգևորությամբ խոսում են Կարեն Կարապետյանի ֆինանսավորմամբ քաղաքում կառուցվող գերժամանակակից մանկապարտեզի մասին։ Կարապետյանների ընտանիքը մանկապարտեզի շինարարության համար հատկացրել է 1 միլիոն դոլար։ Հիմնական շինարարությունն արդեն ավարտվել է, այժմ կատարվում են ներքին հարդարման աշխատանքներ։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի նախաձեռնությամբ այս մանկապարտեզ կհաճախեն նաև հատուկ կարիք ունեցող երեխաները։ Կառույցը ամբողջությամբ հարմարեցվում է ներառական կրթություն իրականացնելու համար նախատեսված պայմաններին։ Բացի դա, մանկապարտեզը ուսումնական կենտրոնի կարգավիճակ կունենա, այստեղ երեխաները հնարավորություն կստանան լեզուներ սովորելու եւ այլն։ Այս ամենի համար եւս զգալի ներդրումներ են պահանջվել։ Օտար լեզուների ուսուցումը դպրոցին նախապատրաստվելու լիարժեք հնարավորությունների ստեղծումը անչափելի կարևոր գործ է վաղվա համար։ Այսինքն, վաղվա քաղաքացուն պետք է ձևավորել դեռ մանկապարտեզից։ Նշված հիմքերի առկայությունը ենթադրում է լավ ապագա ամուր ձեռքերում։ Ստեփանավանի ավագ դպրոցի տնօրենը հիշում է դպրոցի տանիքի ուսանհանգույցների վերանորոգման և ջերուցման համակարգի արդիականացման հարցի մասին խոսում էին տարիներ շարունակ։ Դպրոցում առկա բազմաթիվ խնդիրները խոչընդոտ էին որակյալ կրթություն տրամադրելու և հարմարավետության տեսանկյունից։ Աշխատանքները սակայն ուշանում էին, խնդրով դիմեցին ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանին։
Ընդհանրապես կարճ ժամանակամիջոցում Կարեն Կարապետյանի միջնորդությունը տվեց ցանկալի արդյունքը։ Հիմա դպրոցի տանիքն ամբողջությամբ վերանորոգվել է, կղթոջախը ապահովվել է ջեռուցման ժամանակակից համակարգով, որը հնարավորություն կտա ինչպես ծախսերը կրճատել, այնպես էլ ձմեռն ավելի տաք ու հարմարավետ կլինի աշակերտների համար։ Այժմ էլ ընթացքի մեջ են սանհանգույցների վերանորոգման աշխատանքները։ Տարիներ շարունակ դպրոցը ջեռուցման խնդիր ուներ, և այս ուսումնական տարում վերջապես այդ խնդիրը լուծվեց ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի միջնորդությամբ։ Մեր դպրոցը մտավ մի ծրագրի մեջ, որով վերանորոգվում է դպրոցի տանիքը, ջեռուցման համակարգը և սանհանգույցները։ Դրա համար մեր դպրոցի ծնողները, ուսուցիչները և ողջ կոլեկտիվը ուզում էր երախտիքի խոսքը հայտնել պարոն Կարապետյանին, որը այդ դժվարին պահին օգնության հասավ դպրոցին։ Մեր թիկունքին կանգնած մի մարդ, որը կարող է ցանկացած պահի օգնության գալ առանց խնդրելու, առանց նրան դիմելու, ինքը գիտի որտեղ ինչ է կատարվում և որտեղ պետք է իր ձեռքը մեկնի, որտեղ կա նրա կարիքը։ Ստեփանավանի պոլիկլինիկան է շենքը, վթարային է երկար տարիներ, վտանգավոր լիարժեք գործունեություն ծավալելու համար։ Օրենսդիր և գործադիր մարմինների համագործակցված աշխատանքի շնորհիվ պոլիկլինիկայի հիմնանորոգման հարցը ևս մտավորակարգ։ Միջնորդությամբ ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի և Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Խարաքեշիշյանի հիվանդանոցի տնօրենը հիշում է ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի հետ թեմայի հետ կապված մեկ զրույցը բավական էր, որ հարցը ուշադրության արժանանա։ Արդյունքում արդեն նախահաշվով տրամադրվել է 170 միլիոն դրամ, շուտով կսկսվի պոլիկլինիկայի մասնաշենքի վերանորոգումը։ Բոլորիս հայտնի էր, որ պոլիկլինիկական մասնաշենքը ուներ լուրջ խնդիրներ ջրայառացման համակարգի հետ կապված, որի արդյունքում շենքը գտնվում էր շատ վատ վիճակում, և դա համարվում էր մեր բժշկական կազմակերպության հիմնախնդիրներից մեկը մշտապես, և մեր ուշադրության կենտրոնում էր, ու այդ խնդիրը բավականին երկար ժամանակ լուծումը չէր գտնում։ Մենք այդ հարցը քննարկեցինք նաև մեր տարածքի ազգային ժողովի պատգամավոր պարոն Կարապետյանի հետ, և որի միջնորդությամբ յուրախության մեջ ցանկանում նշել, որ արդեն իսկ հարցը գտել է իր լուծումը։ Ստեփանավան և Տաշիր համայնքներում մեծ խնդիր էին ջրամատակարման ցանցի վիճակը և դրա հիմքով առաջացած հետևանքները։ Ստեփանավանում անգամ կար թաղամաս, որտեղ գետի ջուրը խառնվում էր խմելու ջրի հետ, որը հղի էր բազմաթիվ ծանր հետևանքներով։ Կամենկայի ջրագծի հիմնանորոգումը անլուծելի խնդիր էր թվում շատերի համար։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը դեռևս նախագահի աշխատակազմի ղեկավար էր, երբ դիմել էր ջրային տնտեսության պետական կոմիտեի այն ժամանակվա նախագահին, որպեսի համատեղ գտնվեն լուծումներ Տաշիրի և Ստեփանավանի ջրային ցանցի կարգավորման, ջրի որակի և քանակի բարելավման ուղղությամբ։ Արդյունքում ներգրավվել են բարկային ռեսուրսներ, մասնավորապես Տաշիրում արդեն իրականացվել են մեծածավալ աշխատանքներ, ծախսվել է 1 միլիոն դոլար։ Ստեփանավանում աշխատանքները դեռևս շարունակվում են, արդեն իսկ ներդրվել է 1.5 միլիոն դոլար, որի արդյունքում խնդիրը հիմնովին կլուծվի, երբ ծրագիրն ամբողջությամբ ավարտվի, աշխատանքները այժմ էլ շարունակվում են։ Վերակառուցվել են մինչև 30 կիլոմետր ջրամատակարարման մղող խողովակներ և 15 կիլոմետր անհատական տների, կազմակերպությունների և այլ սուբյեկտների միացումներ ջրաչափական հորերով։ Ուզում եմ ստեփանավանցիների անունից շնորհակալություն հայտնել ազգային ժողովի մեր տարածքի պատգամավոր Կարեն Կարապետյանին ծրագրի բոլոր փուլերին աջակցելու, միջնորդելու և իրականացմանը հետևողական լինելու համար։ Ջրամատակարարման 100% դա մարդկանց կենցաղն այսօր։ Կենցաղը բարելավվել է, կենցաղը ըմբտիր է։ Շնորհակալություն Կարեն Կարապետյանին։ Յուրաքանչյուր տնտեսուհու համար ջուրը ամենակարևոր բանն է ու լավ է։ Ստեփանավանի Աշոտաբեր թաղամասի դպրոցն է, թաղամասը կառուցվել է 88-ի աղետից հետո, շենքերը որպես ժամանակավոր կացարաններ հատկացվել են 290 ընտանիքի,
Խնդիրներն այստեղ շատ են, առավել որ հասական է դպրոցի վիճակը վտանգավոր դասերի անցկացման համար։ Պատգամավոր Կարեն Կարապետյանի միջնորդությամբ սոցիալական զարգացման հիմնադրամի մասնագետները ուսումնասիրել են խնդիրը, պարզվել է, որ դպրոցը վերանորոգման ենթակա չէ վթարայնության բարձրաստիճանով պայմանավորված։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի երկարատև ջանքերի շնորհիվ ու միջնորդությամբ թաղամասում նոր դպրոց կառուցելու հարցը ընդգրկվել է կառավարության ծրագրում։ Այս դպրոցը ի տարբերություն մյուս դպրոցների ունի մի յուրահատկություն, դա կայանում է նրանում, որ ինքը կառուցվելու է առաջինը որպես մոդուլային դպրոց Հայաստանի Հանրապետությունում։ Շատ լուրջ մասնագետներ տեղական և միջազգային աշխատել են այդ մոդուլային դպրոցի նախագծի վրա, և տարբերությունը կայանում է նրանում, որ ինքը առավելագույնս հարմարեցված լինելու ժամանակակից կրթական պայմանների ապահովմանը։ Սրանք բնականաբար կատարված աշխատանքների միայն մի մասն են։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից տարիներ շարունակ ընթացք են տրվել բազմահազար նամակների։ Բուժման նպատակով ֆինանսական աջակցություն է ցուցաբերվել մեծ թվով քաղաքացիների, անապահով և բարձր առաջադիմություն ունեցող բազմաթիվ ուսանողների ուսման վարձն է փոխհատուցվել։ Միջոցներ են տրամադրվել բոլոր դպրոցների շրջանավարտներին վերջին զանգի արարողությունները կազմակերպելու համար։ Առաջին դասարան հաճախող երեխաները մշտապես ստացել են պայուսակներ ու գրենական պիտույքներ, ինչպես մարզի բոլոր, այնպես էլ Ստեփանավանի մանկապարտեզները ստացել են սննդամթեր։ Ամենատարբեր հավաքներին մասնակցություն են ունեցել Ստեփանավանցի երիտասարդները։ Մշտապես Կարեն Կարապետյանի ուշադրության կենտրոնում է ցանկացած խնդիր, որը առնչվում է բնակիչների սոցիալական, առողջապահական և այլ հարցերի հետ։ Սա է նաև պատճառը, որ Ստեփանավանում ևս Կարեն Կարապետյանը ոչ թե պարզապես պատգամավորի կամ պաշտոնյայի համբավ ունի, նրան առաջին հերթին դիտարկում են որպես բարեկամ, ով հաճախ կիսում է բնակչության ուրախությունը, հաճախ ինքն է ստեղծում այդ ուրախությունը և մշտապես կանգնած է թե մեծի, թե փոքրի կողքին։ Եվ որքան անսահմանափակ են խնդիրները, այդքան էլ անսահմանափակ է Կարեն Կարապետյանի կամքն ու գործը, որ բարձրացված ցանկացած հարց օր առաջ գտնի իր լուծումը։ Այլ թեմա, Վանաձորում աղբահանության որակի բարելավման նպատակով նախատեսում է իրագործել նոր ծրագիր, դրա հերթական փուլի մասին խոսի Վաչե Մատինյանը։ Վանաձորում ընթանում է կոշտ կենցաղային թափոնների կառավարման համակարգ ստեղծելու ծրագիրը, այն իրականացվում է հայ-գերմանական ֆինանսական համագործակցության շրջանակներում Զարգացման բանկի կողմից տրամադրված աջակցության միջոցով, և ընդգրկում է թափոնների կառավարման, այդ թվում փողոցների սանիտարական մաքրման, աղբահանության, թափոնների օտարահանման, փոխաբերնման, տեղափոխման և տեղադրման ենթակառուցվածքների և ծառայությունների որակական զգալի փոփոխություններին ուղղված միջոցառումներ։ Ծրագրի վերաբերյալ Հայաստանի տարածքային կառավարման և զարգացման նախարար Դավիթ Լոքյանը հանդիպել է զարգացման գերմանական բանկի պատվիրակության ներկայացուցիչների հետ։ Պատվիրակության կազմում էին Վանաձորի կոշտ կենցաղային թափոնների ծրագրի ղեկավարը, ավագ տեխնիկական պատասխանատուն և բանկի հայաստանյան ներկայացուցիչը։ Նախարարը բարձր գնահատեց նախարարության և բանկի միջև առկա համագործակցությունը, մասնավորապես կոշտ կենցաղային թափոնների ծրագրի շրջանակներում։ Ծրագիրը ընդգրկում է Մարսկենտրոնը և Սպիտակ քաղաքը հարակից համայնքներով։ Ծրագրում ներառված է նաև Տավուշի մարզի Դիլիջան քաղաքը։ Զարգացման գերմանական բանկի պատվիրակության այցի ընթացքում նախարարին ներկայացվեց, որ ծրագրի նախապատրաստական փուլը մոտենում է ավարտին և շուտով կմեկնարկի գործնական փուլը։ Վաչե Մատինյան, Մոլորակ։ Մայլ հրասամբյուղն այսքանով սպառված է, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաջողություն։